Բարև եք, պաննիախագա։ Շնորհակալություն այս հարցազրույցի համար։ Մեր զրույցը սկսենք Հայաստանի անհանգիստ ճահաններից ստացվող վերջին լուրերով։ Հայտնի է, որ երկու շփատավա անդաձքում մեկ զոհ ունենք, մեկ վիրավոր։ Երևանից մոտ 60 կիլոմետր հեռու Արարատի մարզի երասգյուղի մարտական դիրքերն է շարունակ գնդակոծում։ Շնամին սյունիկում, գեգարքունիկում նույնպես կրակում են, շուշիից կրակում են ստեփանակերտի ուղությամբ եւ այս ամանի ֆոնին Հայաստանի վարչապետի աշտոնակատարը հայտարարում է, որ Ադրբեջանը մտադիր է նոր բախումներ հրահրել Արցախում հայ-ադրբեջանական ճամանին, ըստ ձեզ ինչպես կզարգանան իրադարձությունները, ինչի՞մ ենք սпасվում։ բարի երեկո։ այնի՞չ կատարվում է այսօր սահմաններում մի մեծ պատկերի մի փոքր հատվածը երասխի դեպքերից հետո մենք ոնց որ մոռացել ենք որ կա sevlich եւ հայաստանի տարածքում գտնվում են բազմաթիվ ադրբեջանցի զինվորներ Ա, սա տրամաբանական շարունակությունն է այն ամեն ինչը ինչ կատարվում է հայաստանի հետ եւ պատերազմի ժամանակ եւ հետ պատերազմյան ժամանակ հատվածում։ Սա է, մենք ցույց ենք տվել, որ ատամներ այլևս չունենք արժանապատիվ պատասխան տալու հնարավորություն չունենք եւ ցանկություն ունի երկիրը, եւ Ադրբեջանի իր օրակարգը առաջ է տանելու նման կարգի դրսևորումներով։ Ո՞տիչեմ ասرمանու։ Կզարմանայի, եթե այդ ամենը չլիներ са ճնշում է հայաստանի վրա որเปզի կատարի ադրբեջանին տված խոստումները թե ուրիշ այլ ավելի մեծ նպատակ կա ադրբեջանի նպատակը ի սկզբանը եղել է Ղարաբաղի ամբողջությամբ զավթում ռուսական կողմի միջամտության պատճառով այդ ծառայությունը մնաց կեսսատ հիմա այո փորձելու եմ տարբեր ճնշումներով հասնել իրենց նպատակին։ Նույնիսկ ես կառաջարկեի մեկ այլ անկյанտակ այս ամեն ինչը դիտել։ Ական հայտ է որ մեր ժողովրդի միզանգված սարսափած է նոր պատերազմի վտանգով

և քառօնինն է լուացի հետ է վալ։ Նամանկարտի ըը պրովոկացաններից հետո ստեղծում է մի վիճակ, որ իևս նոր պատերազմի վտանգ է։ Իսպես տեսանելի է դառնում ժողրդի համար, եւ ժողրդը շատ մեծ հեշտությամբ մրսում է հերթական փաստաթղթի ստորագրումը, հերթական զիջումը։ Հասունացնել իմ վիճակ, երբ նոմ ամփաստաթղթի ստորագրումը ընդունվելը որպես ոչ թե դավաճանություն, այլ որպես փրկություն։ Մենք դա արդեն մեկ անգամ տեսել ենք։ Երբ հոկտեմբերի 19-ին Ռուսաստանի նախագահը առաջարկը մերժվեց, եւ հիշում եք, թե ինչպեսին էր բացատրությունը վարչապետի կողմից, որ ինձ կհամարեին դավաճան քիջ համարակաց նոեմբերի 9-ին այդ դավաճանը փոխվեց փրկիչով ստորագրելով այդ կապիտուլացիայի հայտարությունը ըստ էության ներկայացվեց որպես փրկություն որը պետք էր հազարավոր զոհեր տարածքային կորուստներ շուշիի հադրուտի կորուստ եւ դու հնարավոր դավաճանից դարձնում ես շատ այսպես կոնկրետ փրկիչ са պլանավորված արտութիան տեխնոլոգիա։ Իմտպարությունը որ այստեղ հիմա նման մի process-ի մեջ ենք։ Պայմանավորված թե այսպես ասենք նույն տرامբանացիան շրջանակներում գործող աշխատողների, բայց այն ամենայնիվ պլանավորված հերթական կարգի մասին է խոսքը։ Այս անքանտակ փորձ եկ վերցնել այն ամեն ինչ կտարո